Բարի օր, Ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Ակնկալվում է, որ ազգային ժողովում կկայանա վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Բարգավաճ Հայաստանի առաջնորդը Գագիկ Ծառուկյանի հանդիպումը, խորհրդարանական ամենամեծ ընդդիմադիր ուժը հանդիսացող ԲՀԿ-ն միացել է Փաշինյանի հրաժարականը պահանջող 1 տասնյակից ավելի կուսակցություններին, որոնք դեմ են այս իշխանության օրոք արտահերտ ընտրությունների անցկացմանը և Փաշինյանի անհապաղ հրաժարականն են պահանջում։ Այսօրվա հանդիպմանը, սակայն ըստ իշխող խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցի, քննարկվելու է հենց արտահերտ ընտրությունների հնարավորությունը։ Տիկին Մակունց, այդ 17 ուժերն են ժողովրդի մի մասը կազմում և նրանց հետ միացած մարդիկ են ժողովրդի մաս կազմում։ Ինչու է անդադ տարբերություն դրվում, հա, էլիտա, ես մեջբերում եմ Նիկոլ Փաշինյանի խոսքը, այսինքն եթե նրանք 17 կուսակցությունների հետևորդներն են ժողովրդի մաս չեն կազմում։ Ես իհարկե համաձայն եմ ձեր այն ձևակերպման հետ, որով դուք նշում եք ցանկացած կարծիք ունեցող մարդ, բնականաբար ձևավորում է իշխանություն իր քվեի միջոցով և որևէ մեկը այստեղ տարանջատում և այսպես որևէ կերպ տարանջատում չի ունեցում, բայց որպեսզի կարողանանք չափելի դարձնել, թե ինչ է մտածում և ինչպեսի դիրքորոշում ունի քաղաքացիների համալիր մոտեցումը, դրա համար գոյություն ունեն ընտրությունները, որի տարբերակը բնականաբար որևէ մեկը չի միաժամ և չի կարող միաժել լինի։ Ինչո՞ւ այսօր հանդիպում է սպասվում վարչապետի և Ծառուկյանի միջև։ Նախնական ես անկեղծ ասած չգիտեմ հստակ վերջնական տեղեկությունը, ես որպես Միքայել խմբակցության ղեկավար նախնական տեղեկություն ստացել եմ, որ հնարավոր է լինի նման հանդիպում, առայժմ որևէ առերողակարգից որևէ ժամի մասին ինձ չեն տեղեկացրել։ Քանի որ այս պահին ես դեռ հստակ լուր չունեմ տեղի ունեցել է այդ հանդիպումը թե ոչ, առնվազն ինձ հետ որևէ հանդիպում տեղի չի ունեցել, թույլ տվեք չմեկնաբանել և բնականաբար կարծում եմ, որ եթե այդ հանդիպումը տեղի ունենա, ապա խոսքը գնալու է արտահերտ ընտրությունների օրակարգի շուրջ։ Եվ տեղեկություն կա ԼՀԿ-ն էլ նման հանդիպում կլինի, թե ոչ ԼՀԿ-ի հետ։ Իմ ունեցած տեղեկությունով հնարավոր է հանդիպում լինի բոլոր 3 խմբակցությունների ղեկավարների հետ։ Առայժմ ես ինքս որևէ հստակ ժամի վերաբերյալ տեղեկություն չունեմ։ Այո, այո։ Խորհրդարանն այսօր փակ գաղտնի քվեարկությամբ որոշեց մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնից հեռացնել Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանին։ Իմ քայլ խմբակցությունը նախաձեռնել էր այս գործընթացը Facebook-ում Զոհրաբյանի հայտարարությունները անհարիր համարելով մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահի պաշտոնին։ Ինքը Զոհրաբյանը չի ընդունում մեղադրանքները տեղի ունեցողը համարելով քաղաքական հետապնդում, իսկ Բարգավաճ Հայաստանը պատրաստվում է դիմել սահմանադրական դատարան։ Իմ քայլը խմբակցությունը, հավատարիմ մնալով ազգային ժողովի գործունեության թափանցիկության ապահովման սկզբունքին, անհրաժեշտ է համարում անդրադառնալ այն հանգամանքներին, որոնցից պարզ է դառնում, որ գործնականում առկա է պատգամավոր Նաիրա Զոհրաբյանի կողմից ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում հետագա պաշտոնավարման անհնարինություն։ Մասնավորապես, 20 թվականի դեկտեմբերի 17-ին Նաիրա Զոհրաբյանը Facebook սոցիալական կայքում կատարել է գրառում, որն իր մեջ պարունակում է նաև հետևյալ հատվածը։ Մեջբերման սկիզբ. Ես ատում եմ քեզ, ժեղ, որ իշխանության բերեցիր քո նմանին, ով դանդաղ փակում է մեր պետականության էջը։ Մեջբերման ավարտ. 20 թվականի դեկտեմբերի 22-ին նույն կայքում Նաիրա Զոհրաբյանը կատարել է գրառում, որն իր մեջ պարունակում է նաև հետևյալ հատվածը։ Մեջբերման սկիզբ և ներեղություն մեջբերման համար։ Մեր երկրի թիվ 1 խնդիրը տգիտությունն է։ Նիկոլի ու նիկոլիզմի ավարտից հետո մենք, եթե ուզենք այո, բռնի ուժով պիտի կրթենք նաև հասարակության այդ հատվածին, որ այլևս որևէ ընտրության ժամանակ չգնա և իր հայլային արտացոլանքին չբերի իշխանության։ Ես ժեխին հայրենիք չեմ զիջելու։ Հիմա ես լինելու եմ Հանրապետության հրապարակում Նիկոլից ու ժեխից իմ հայրենիքը փրկելու համար։ Ժեխի իմ երկրում այլևս ոչինչ չի որոշելու։ Ու եթե պետք լինի, այո, մինչև կրթական որոշակի ցենզի հասնելը, ժեխին պիտի զրկել,
որևէ կարգի որոշում կայացնելու եւ առաջին հերթին ընտրելու իրավունքից ու բռնի ուժով տանել կրթելու։ Սա այլևս ազգային անվտանգության լրջագույն հարց է։ Սա այլևս տեսակի կռիվ է, ժողովրդի ու ժեխի կռիվ, որ տեսակը կհաղթի, այդպիսի պետություն էլ կունենանք։ Մենք ժեխապետություն չենք ունենալու, վստահ եղեք, մեջբերման ավարտ։ Ազգային ժողովի պատգամավոր Նաիրա Զորաբյանի վերահիշատակված գրառումներից եւ հրապարակային խոսքից պարզ է դառնում, որ պատգամավորի կողմից արվում են սահմանադրությամբ ամրագրված մարդու որպես բարձրագույն արժեք անոտարելի արժանապատվությունը ոտնահարող, նվաստացնող եւ վիրավորանք պարունակող հայտարարություններ, ինչպես նաեւ սահմանադրությունը ուղղակիորեն հակասող դասակարգումներ մարդկանց միջև, ավելին, այդ դասակարգմամբ պայմանավորելով վերջիններիս սահմանադրությամբ ամրագրված հիմնարար ընտրելու իրավունքի իրացումը։ Վերոնշյալն ակնբախ է դարձնում, որ պատգամավոր Նաիրա Զորաբյանը չի կարող լինել մի հանձնաժողովի նախագահ, որի գործունեության առանցքը մարդու իրավունքների պաշտպանությունն է։ Իմ քայլը խմբակցությունն առաջարկում է ազգային ժողովին կայացնել որոշում Նաիրա Զորաբյանի հանձնաժողովի նախագահի պաշտոնում լիազորությունների դադարեցման մասին, դրանով ուղերձ հղելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին մարդու իրավունքների եւ արժանապատվության նկատմամբ նսեմացնող խոսքի այդ անթույլատրելիության եւ դրա նկատմամբ ազգային ժողովի անհանդուրժողական դիրքորոշման մասին։ Բարի գալուստ, Ադրբեջան ցուցանակը երեք հայտնվել է Գորիս Կապան մայրուղու վրա։ Ժամերան ցուցանակի վրա սև ներկեր ողջույնի տեքստը ընթերնելի չէ, բայց ցուցանակը դեռ տեղում է։ Ոչ մի տեղ չեն գնում նաև ադրբեջանցիները, որ որոտան և շուրնուխ համայնքներում վերջնաժամկետ են տալիս բնակիչներին իրենց տները թողնելու համար։ Որոտանի գյուղապետի եղբոր տունը և այգիները այն տարածքում են, որն այժմ պահանջում են իրենց հանձնել ադրբեջանցիները։ Առավոտից որոտանում են հայկական, ադրբեջանական կողմերի ներկայացուցիչները և ռուս խաղաղապահները քննարկելու ստեղծված վիճակը։ Սյունիքի մարզում հայ-ադրբեջանական սահմանի ճշգրտման ցավոտ գործընթացը շարունակվում է այսօր առավոտից, որոտան համայնքում հավաքվել են ռուս խաղաղապահ զորքի հայկական ու ադրբեջանական կողմի ներկայացուցիչներ քննարկելու իրավիճակն այս համայնքում։ Չենքի մեջին են հանդիպումը գնում, ամեն տեղից եկել են մեզ հանդիպումը գնում, չէ՞ տեսակ էս հարցը ինչ են անում, թուրքերնել են նեղ, իրանքել են նեղ, մերոնքել են նեղ։ Դուք չեք մասնակցում հանդիպմանը։ Որոտանի գյուղապետ Սուրեն Օհանջանյանի փոխանցմամբ հավաքը տեղի է ունենում հենց վիճահարույց հատվածում երկհարկանի տանը, որի տիրոջը Սեյրան Օհանջանյանին օրեր առաջ ադրբեջանցիները 1 ժամ էին տվել հեռանալու համար։ Քես չեն ասել, որ տարածքը լքի, ասեմ չէին, ոչ մեկը չի ասել։ Ասում եմ, մի ժամ քեզ տան, որտեղ էլ քեզ տանեմ հետը։ Որոտանցի Սեյրան Օհանջանյանը գյուղապետի եղբայրն է, պատմեց տարածքն այգեգործական ընկերությանն է պատկանել։ Մարդիկ տարիներ առաջ գործկոմի որոշմամբ այստեղ հողեր են ստացել ու տնտեսություն հիմնել։ Ինքը երկհարկանի տուն է կառուցել եւ հեկտարներով այգի հիմնել։ Այս տեսանյութում հենց այդ տունն է։ Ռուսները դրոշակը հանեցին, էսկոն վերեցին։ Սյուեն շենք, Սեյրանի շենքը անցավ։ Ինչ կա, չկա, նեղ այմունը, արաղ ամբողջ տարին արաղ եի քաշում, գինի եմ քաշում, իմ տնտեսությունս նեղ այմունը, սվասկս նեղ մեկ, ես ուրիշ տեղից, թո մեկ ասի Սեյրանին ուրիշ տեղից 100 դրամ պետությունից ես եկամություն եմ։ Օհանջանյանն ասաց, իր ողջ ունեցվածքը եկամտի բոլոր հնարավորություններն անցնում են Ադրբեջանին, միլիոնավոր վարկեր ունի։ Փոխհատուցման մասին ոչ ոք այգեգործականի բնակիչների հետ չի խոսել։ Գործադիրի վերջին նիստում Նիկոլ Փաշինյանը հավաստիացրել էր, կառավարությունը լիարժեքորեն և միարժեքորեն համարժեք փոխհատուցումներով հանդես կգա և քաղաքացիների շահերը լիարժեք կլինեն պաշտպանված։ Ոչ մի բան չի ասել։ Փոխհատուցումը չգիտեմ, ես այնքան էլ ընկճված եմ, անկեղծ եմ ասում, իմ հոգեբանական վիճակը շատ վատ։ Որոտանի համայնքապետը շաբաթներ շարունակ ահազանգում էր, խնդրում մասնագետներ գործուղել, օգնել իրենց ապացուցելու, որ այս հողերը հայկական են։ Այգեգործականի հողերը բնակիչներին տալու որոշումն ասում է 80-ականներին է եղել։ 10-20 օր ասում եմ, միամիտ ասում եմ, կամ մեկը ցոծաշի սամանը որն ա վտվել է, ես կամ ասելի ասա, չգիտեմ։ Խնդրում եմ ես միամիսա, չկա վերադաս մեկը, որ կա սամանը որնա։ Սյունիքի մարզում որոտան ու շուրնուխ համայնքներն են, որ սահմանի ճշգրտման այս փուլում ոչ միայն հողատարածքներից, այլև բնակավայրից են տարածք ու տներ կորցնում։ Այգի եմ հիմնել, այստեղ ծախս եմ կատարելով, այն փոխհատուցումը ստալու։ Դուք այն ժամանակ այդ գործական ընկերության հող ենք հատկացրել մեզ, թե մերնա։ Հիմա եկել եք նստել, թե 1 մմ հող չենք տալու։
Պարոն Փաշինյան, եկ դրա համար ենք պարքարել քեզ հետ։ Սահմանները ճշգրտվում են խորհրդային քարտեզների հիման վրա, Ազատությանը թված հարցազրույցում ասել էր վարչապետ Փաշինյանը, այսօր էլ Facebook-յան գրառմամբ շեշտել է։ Պատերազմից խուսափելու միայն մի տարբերակ կար՝ վերադարձնել տարածքները մոռանալով Արցախի կարգավիճակի մասին։ Հիմա իհարկե յետին թվով այս տարբերակի կողմնակիցները հասկանալիորեն շատացել են, բայց նրանք հաշվի չեն առնում, որ այս պարագայում նույնպես Գորիսի հարևանությամբ գտնվող Էյվազլիի հատվածում հայտնվելու էր ադրբեջանական ցուցանակ։ Իսկ բարի գալուստ Ադրբեջան ցուցանակը հայտնվել էր 3 Գորիս Կապան մայրուղու վրա։ Գորիսի փոխքաղաքապետն էր լուսաբանում այս փաստը։ Ժամեր անց Ադրբեջանի քարտեզով ցուցանակը, ողջունող տեքստը փակվել էր սև ներկով։ Որոնողափրկարարական աշխատանքները Ադրբեջանի վերահսկողության տակ մնացած տարածքներում շարունակվում են։ Այսօր հայկական որոնողական խմբերը կարողացել են մուտք գործել Հադրութ, որտեղ 3 ադրբեջանական կողմը արգելել էր մուտքը։ 3 ողջ օրը նաև հակասական տեղեկություններ էին ստացվում տեղի ունեցած միջադեպի մասին։ Ադրբեջանական կողմը հայտնել էր 2 կողմից էլ զոհերի եւ վիրավորների մասին։ Հայկական կողմը նոր զոհերի մասին տեղեկություն չէր հայտնել, նշելով միայն, որ հայկական ուժերը պահպանում են հրադադարի ռեժիմը։ Այսօր Հադրութում հայկական կողմը որոնողական աշխատանքները շարունակելու հնարավորություն է ունեցել, սակայն այս անգամ էլ ադրբեջանական կողմը հայկական որոնողափրկարարական խմբերին թույլ չի տվել Ֆիզուլի մտնել։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության փրկարարներին այսօր հաջողվել է որոնողափրկարարական աշխատանքներ իրականացնել Հադրութում, որտեղ 3 ադրբեջանական կողմը չէր թույլատրել մուտք գործել։ Սա ծառայության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Հունան Թադևոսյանին հիմք էր տվել ենթադրելու, որ այնուամենայնիվ այդ հատվածում ինչ-որ միջադեպ է տեղի ունեցել եւ չի բացառվում անգամ, որ հայտնաբերվել էր հայկական թաքնված խումբ կամ սա եղել է ապատեղեկատվություն։ Փրկարարական ջոկատները շարժվել են դեպի Արցախի հարավային տարածքներ, այն տարածքներ, որը հիմա գտնում է Ադրբեջանի վերահսկողության տակ։ Դա հիմնականում եղել է առավոտյան պայմանավորվածության համաձայն Ֆիզուլու հատվածը, շրջանը ամբողջ, Հադրութի, ինչպես նաև Զանգելանի և Կուբացուի հատվածները, այդ թվում Սյունիքի մարզի Խնձորեսկի մերձակայքը և Սարդակ համայնքի շրջակայքը։ Առավոտյան ձեռք բերված պայմանավորվածությունը, սակայն, խախտվել է։ Առանց պատճառաբանության ադրբեջանական կողմը Ֆիզուլիի հատվածից փրկարարական ջոկատներին հետ է ուղարկել, թույլ չտալով այնտեղ իրականացնել որոնողական աշխատանքներ։ Ֆիզուլու հատվածի ջոկատը հետ են ուղարկվել Կարմիր շուկա գյուղից, պատճառը դարձել անհայտ է։ Այնտեղ ադրբեջանցիներն ասել են, որ այսօր Ֆիզուլու հատվածում չեն կարող իրականացնել, իսկ մյուս բնակավայրերում կարող են։ Երբ որ չեն թույլատրում, դա կապված է լինում ուրեմն կողմերի միջև տեղի ունեցած ուրեմն միջադեպերի հետ, բայց այս վերջին 2 օրերի ընթացքում կարծես թե միջադեպ չի եղել, բացի վերջին իրադարձությունը, որը հակասական է, դեռ հստակ որևէ տվյալ տեղեկություն չկա։ Թե ինչ է տեղի ունեցել Հադրութի տող գյուղում, կողմերը դեռևս հակասական տեղեկատվություն են տարածում։ Նախ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնեց, թե Հադրութի տող գյուղի մոտակայքում մեջբերում հայկական զինված խմբավորում է հարձակվել ադրբեջանական ստորաբաժանման վրա։ Ի պատասխան հայկական կողմը հայտնեց, որ մեջբերում Ադրբեջանը շարունակում է ապատեղեկատվություն տարածել, որ Արցախի պաշտպանության բանակի որևէ ստորաբաժանում, որևէ զինծառայող, որևէ գործողության չի մասնակցել, արտակարգ պատահար չի գրանցվել և հայկական կողմից անգամ 1 կրակոց չի արձակվել։ Այս պարագայում Ադրբեջանի պաշտպանության նախարարության կողմից տարածված հայտարարությունը այլ կերպ, քան քարոշչական սադրանք հնարավոր չէ որակել, հայտարարել է պաշտպանության բանակը։ Ադրբեջանական և թուրքական մամուլը, սակայն, շարունակում են գրել, որ գյուղի մոտակայքում հայ և ադրբեջանցի զինվորականների միջև մարտեր են եղել և 2 կողմից կան զոհեր ու վիրավորներ։ Ըստ ադրբեջանական կողմի, հայկական կողմից 6 հոգի սպանվել են։ Հայկական կողմը, սակայն, նոր զոհեր ունենալու մասին որևէ տեղեկություն չի տալիս։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից հայտնում են, նոյեմբերի 13-ից մինչև դեկտեմբերի 27-ը հայտնաբերվել է 1111 և խաղաղ բնակիչների և զինվորականների աճյուններ։ Այդ ընթացքում 9 ողջ մարդ է հայտնաբերվել, 7 զինվորականներ ու 2 խաղաղ բնակիչ։ Միջազգային լրահոսի հիմնական նորություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։
Միացյալ Նահանգների ընտրյալ նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ իր թիմը խոչընդոտների է հանդիպում գործող նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմի հետ հարաբերություններում. Right now, we just aren't getting all the information that we need. Երթմնակալության արարողությունից մի քանի շաբաթ առաջ Բայդենը պնդում է, թե իշխանության փոխանցման համար անհրաժեշտ տեղեկատվություն ստանալու փորձերը բախվում են պատնեշների, պաշտպանության նախարարության և բյուջետային վարչության առաջատար պաշտոնյաների կողմից։ Միացյալ Նահանգների նախագահի պաշտոնը ստանձնող Բայդենը մասնավորապես ասել է, որ ցանկանում է հստակ պատկեր ստանալ աշխարհով մեկ ամերիկյան զինված ուժերի պաշտպանական ծախսերի պլանավորման վերաբերյալ։ We have encountered roadblocks from the political leadership at the Department of Defense and the Office of Management and Budget. Իսպանիայի իշխանությունները կցուցակագրեն երկրային բնակիչներին, որոնք կհրաժարվեն կորոնավիրուսի դեմ պատվաստումից։ Իսպանիայի առողջապահության նախարար Սալվադոր Իլյայի խոսքերով ցուցակը չի հրապարակվի, ոչ էլ կփոխանցվի գործատուին, սակայն այն հասանելի կլինի Եվրամիության իշխանություններին։ Գարնան Իսպանիան համաճարակից ամենաշատը տուժած երկրներից է, որտեղ վարակվել է շուրջ 1.900.000 մարդ, ավելի քան 50.000-ը մահացել։ Չնայած այս վիճակագրությանը երկրի բնակիչների 28%-ը չի ցանկանում պատվաստվել։ Աշխարհում մինչ օրս կորոնավիրուսով է վարակվել 81.300.000 մարդ, մահացել է 1.775.000-ը։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, լուրերի հաջորդ թողարկումը ժամը 6-ին է։